Սարդարապատ շարժման նախաձեռնող խումբը որոշել է Հայաստանի Հանրապետությունում տիրող անորոշության մեջ ներմուծել ռացիոնալ տարրեր ու տիրող անտարբերությունից ելքեր գտնել։ Այդ նպատակով այսօր նախաձեռնության անդամները հանդես եկան ելույթներով, որտեղ ներկայացրին իրավիճակից դուրս գալու իրենց տարբերակները։ Առնվազն մոլորություն, եթե չասենք հանցավոր անպատասխանատվություն է ակնկալել, որ հերթական կամ արտահերթ ընտրությունները կանցնեն քաղաքակիրթ պայմաններում։ Երբ ապամոնտաժի դեռ չի ենթարկվել ընտրություններ կոչվող հանցագործ մեքենան։ Նախաձեռնող խմբի անդամ Տիգրան Խզմալյանի կարծիքով երկրում առկա անորոշության պատճառներից մեկն այն է, որ ոչ մեկն իր գործով չի զբաղվում։ Կառավարության ղեկավարները կթվորյուներին սովորեցնում են կով կթել, ոստիկանները բանկեր են թալանում, ըստ որում երկու դեպքում էլ բավական անհաջող, դա էլ չեն կարող կարգին անել։ Ընդդիմության խոշորագույն զանգվածի ղեկավարները ցավոք հավաքում են ժողովրդին և ուղարկում են նորից տուն։ Հավաք սեմինարին այսօր ներկա է նաև Հայազգային կոնգրեսի անդամներ, կուսակցությունների, բնապահպանական ու քաղաքացիական կազմակերպությունների ներկայացուցիչներ։ Նրանք իրենց ելույթներում ընդգծեցին, որ անհրաժեշտ են փոփոխություններ, սակայն ոչ միայն քաղաքական ուժերի, այլ շատ ավելի խորը հարթության վրա։ Նարինե Իրիչյան, Հովսեփ Հովսեփյան, IPFM